Հիշում եք, որ 2018 թվականի գարնանը շոու բիզնեսի ներկայացուցիչներ կային, արվեստագետներ, երգիչներ, դերասաններ, մի խոսքով արտիստներ, իհարկե, բոլորն անտաղանդ, որ այդ դուխով գլխարկներում էին գալիս, այնտեղ ելույթ էին ունենում, համերգներ էին վարում, ցնծում էին այդ հեղափոխությամբ. Առանձնապես նրանց դեմ ես ոչ մի բան չունեմ, ուղղակի ուզում եմ նրանց ասել. Շնորհակալություն.